Հայարակելական եկեղեցի, հայկական դպրոց, բարեգործական, հասարակական, առողջապահական կամ մարմնակրթական կազմակերպություններ։ Բոլոր ժամանակներում ամենավառ անհատներն են իրենց ազնիվ վաստակով և նվիրյալ գործունեությամբ շենացնում ազգային եկեղեցական մեր հարստությունները։ Այդպես է եղել միշտ, այդպես է նաև այսօր։ Ամերիկաբնակ Նազարյան ընտանիքը հաջողել է իր ֆինանսական գործունեության մեջ։ Նազար և Արտեմիս Նազարյանները երջանիկ են իրենց ավակներով, թորներով։ Ուսյալ և բանի մատսերունդ են մեծացրել, ովքեր իրենց աշխատանքային ոլորտում հեղինակություն և անուն են վաստակել։ Լիարժեք երջանիկ լինելու համար, սակայն անձնական բարեկեցությունը բավարար չեն համարել։ Այս ընտանիքը տասնամյակներ շարունակ նպաստել է Հայաստանի ու Սփյուռքի համայնքային կրթական սոցիալական ծրագրերին։ Միշտ եղել է եկեղեցու կողքին և միշտ եղել է հայապահպանության ջատագովն ու քարոզիչը։ Այս արձանագրությունը փորագրված է դիվանատան պատին, վկայությունը այն մասին, որ դիվանատունը կառուցվել է Նազար և Արտեմիս Նազարյանների բարերարությամբ, Գարեգին երկրորդ ամենայն Հայոց կաթողիկոսի գահակալության շրջանում։ Կառույցը գտնվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքում, Վեհարանից դեպի հարավ արևմուտք։ Դիվանատանը կան 35 աշխատակիցներ, որոնցից 24-ը հոգևորականներ են։ Ընդհանրապես դիվանատունը, կաթողիկոսական դիվանը, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կարևորագույն կառույցներից մեկն է, որը ապահովում է ամենայն հայոց կաթողիկոսի քարտուղարությունը։ Շատ հետաքրքիր էր, որ քայլում էինք պարոն Նազարյանի և տիկին Արտեմիսի հետ միասին Մայրաթորի տարածքով, և ուզեցի, որ մի քիչ պարոն Նազարյանը տեսնի, թե ինչ գործունեություն է ծավալված եկեղեցում Գարեգին երկրորդի գահակալությունից հետո, և իր ոգևորությունը այն աստիճանի էր, որ կասկածները միանգամից փառատվեցին, և միանգամից ինքը ասաց, որ վստահ, ես հիմա ավելի քան համոզվեցի, որ ես դիվանատունը պետք է կառուցվի, և շրջվեց տիկնոջը, տիկին Արտեմիսին, ասաց, նայե, ասաց, Արտեմիս, ինձի փամը լան է, անպայման պիտի շարունակես այս սկսած գործը։ Այս գեղեցիկ երկհարկանի շենքը շահագործման է հանձնվել 2008 թվականին, նորամուտի արարողությունը մեծ իրադարձություն էր եկեղեցական կյանքում։ Նոր շինությունը հնարավորություն տվեց վարչական նոր կառույցներ ստեղծել, ընդլայնել աշխատակազմը։ Լուսավոր ընդարձակ գրասենյակների ձատ ներքին հարկում տեղակայվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի արխիվը, որը ոչ միայն շատ կարևոր է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կենսագործունեության ապահովման առումով, այլև մեր պատմությունն է, որ վավերագրերի տեսքով փոխանցվելու է սերուններին։ Տեսնում եք, որ բավական բարձր որակի կատարված շինարարություն է, ավելի ընդարձակ ժամանակակից պայմաններով, և կարծում սա անխուսափելիորեն պետք է ներազդի աշխատանքային պայմանների ավելի արդյունավետ կազմակերպման վրա։ Շենքի շահագործումից 2 տարի անց 2010 թվականին դիվանատան պաշտոնական բացումներ բարերարների Նազար և Արտեմիս Նազարյանների մասնակցությամբ։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեթրակյանը Նազարյանների մեծարման հանդիսությանը հիշեց մեծ բարերար Ալեք Մանուկյանի խոսքերը։ Պարոն Ալեք Մանուկյան, ես էր փողը դալը, հարգարությունները աստուծմե բարքեր մնե։ Աստված տվել է փող, և փողը ժողովրդին վերադարձնելը հաճույք է, եթե մեկն առանց մյուսի է, մարդ դժբախտ է։
Դարիև տիկին Նազարյաններին, ինչպես եւ ընտանիքի անդամներին, Աստված պարգևել է, իրենք էլ վերադարձնելու հաճույքն ունեն։ Մենք ուրախ ենք, որ այդպիսի արժանավոր հայրենիներ ունենք, ովքեր գիտեն նվիրաբերել, ընձայաբերել, զորհաբերել Աստծո իրենց պարգևած բարիքները ազգին, հայրենիքին և առաքելական մայր եկեղեցուն։ Շնորհիվ այսպիսի զավակների է նաև, որ շնանում է և պայծառում է մայրաթոր Սուրբ Էջմիածինը, մեր Սուրբ Եկեղեցին և ազգային մեր կյանքը ընդհանրապես։ Արժի համար մեր 20 տարեկան թորնիկը Հայաստան եկավ և սա որ, երբ որ օդակայանեն հոթել գերթայինք, սիրտը սկսեցավ, երբ որ Արարատը տեսա, ասավ, հիմա այնքան ուրախ էր, որ այս համար իր բզիկ եղբայրը, որ նոր 19 տարեկան եղավ, Անիկա Բիլիկա։ Երբ անկախություն եղավ, մեզ ինձպես մարդոց համար առաջ համարի մեջ երազ էր ունեց անկախ Հայաստան։ Եվ առաջին անգամ եկա, որոշեցի, թե ինչ կնամ մեր Հայաստան։ Եվ առաջին անգամ որոշեցի, որ վեհապարի եկեղեցին օգնեն, քանոր եկեղեցին մեզի պահեց իբր հայ Արտասվանի մեջ։ Անակ որ անդրամակ ուզեմ, որ եկեղեցին լա, մեր վեհապարը մեզ միշտ օգեղարը լա, երկու խերուս վրա առնա, և ինչ որ ուզեմ, միտինեն գինեն համար։ Սա արդեն մայրաթորի Ղազարապատ կոչվող կառույցն է։ Նազար և Արտեմիս Նազարյանների մեկենասությամբ դեռ 2002 թվականին շինության երկրորդ հարկաբաժինն ամբողջությամբ նորոգվել և տրամադրվել է սարկավակներին։ Նորոգվել է նաև մայրաթորի միաբանական սեղանատունը։ Հավատալով վեհապար հայրապետի տեսիլքին, հիմնադրման իսկ օրվանից Նազարյանները հոգացել են Սևանի Վազգենյան դպրանոցի կենսապահովման ծախսերը։ Վեհավայրի սրահում ոսկետար գրություններով հավերժացվել են եկեղեցու բարերարների անունները։ Նազար Նազարյան անունն այստեղ է դեռ Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի քահակալության շրջանից։ Մեկ այլ արձանագրություն, այս անգամ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում։ Մայրաքաղաքի ամենամեծ եկեղեցին կառուցվել է քրիստոնեության ընդունման 1700-ամյակին։ Եկեղեցու Սուրբ Տրդատ մատուռը կառուցվել է Նազարյանների նվիրատվությամբ։ Հավիրել պարոն Նազար Նազարյան և տիկին Արտեմիս Նազարյան նույնպես սիրով ու գնահատանքով իրենց սուրբ զարդարելու ազգային կարգավորությունը։ Աստված մեզի շատ գուտագոր և մենք ապետք է դանք, որովհետև ոչապ կրնաս ուտել, հակնիլ կամ բդդիլ, մեր բարձականությունը և ուրախությունն է դալ, և երանին թե ուրիշները նալ նույն ուսկացումներ ունենան։ 2000 թվական օրվա մամուլն անդրադառնում է Հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչության անդամ Ամերիկահայ Նազար Նազարյանի մեկենասությամբ Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանում ուլտրաձայնային ախտորոշման ուսուցողական նոր կենտրոնի բացմանը։ Այստեղ է Լևոն Նազարյանը, Նազար և Արտեմիս Նազարյանների որդին, ով հեղինակավոր բժիշկ ռադիոլոգ է և գիտական կոչումները ստացել Միացյալ Նահանգների Ֆիլադելֆիա քաղաքի Թոմաս Ջեֆերսոնի անվան համալսարանում։ Լևոն Նազարյանը կենտրոնի տնորենին է հանձնում Ջեֆերսոնի համալսարանի արտոնագիրը, որով պաշտոնապես վավերացվում է երկու կրթօջախների համագործակցությունը։
Կենտրոնին նվիրաբերվում են ժամանակակից սարքեր, որ նպաստելու է բժշկական համալսարանի կրթական որակի բարձրացմանը, հանրապետության առողջապահության մակարդակի բարելավմանը։ Thank you. It gives me great pleasure to represent. Ինձ համար մեծ պատիվ է ներկայացնել Թոմաս Ջեֆերսոնի անվան կլինիկան Հայաստանում։ Շատ շնորհակալ եմ, որ եկել եք համագործակցելու եւ ցանկություն եք հայտնել կրթություն ստանալու, զարգացնելու այս կենտրոնը։ Արագ զարգացող աշխարհում ուլտրաձայնային հետազոտությունները մեծ հեռանկար ունեն։ Չենք կարող անմասն մնալ այդ ամենից։ Շնորհակալ եմ հայկական բարեգործական ընդհանուր միությանը։ Ուլտրաձայնային կենտրոնն այսօր ակտիվ գործում է և իբրև կլինիկական և իբրև կրթական հաստատություն։ 500-ից ավելի բժիշկներ այստեղ անցել են կարճատև և երկարատև վերապատրաստումներ ռադիոլոգիայի կծով, կլինիկական օրդինատուրա Հայաստանից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, Պարսկաստանից և այլ երկրներից։ Կրթական նյութերը գրականությունը ստանում են Ֆիլադելֆիայի Թոմաս Ջեֆերսոնի համալսարանից։ Մենք հնարավորություն ունեցանք 3 ամսվա ընթացքում վերապատրաստվել աշխարհի ամենահզոր կենտրոն, ուլտրաձայնային կենտրոններից մեկում։ Հայաստանից շատ քչերին է հաջողվում այդպիսի ֆելոշիպ անցնել, և այդ ընթացքում մենք զգացինք պարոն Լևոն Նազարյանի, պրոֆեսոր Նազարյանի աջակցությունը ամբողջ վերապատրաստման ընթացքում։ Սա արդեն համալսարանական կլինիկան է, շատերին հայտնի առաջին հիվանդանոց անունով։ Կենտրոնի մասնաշենքերում բժշկության տարբեր ճյուղեր են տեղակայված, բակից երևում է ռադիոլոգիայի կենտրոնը։ Ժամանակակից բժշկական սարքերով հագեցած Լևոն և Կլոդիա Նազարյանների անվան ռադիոլոգիայի կենտրոնը բացվել է 2010 թվականին։ Կենտրոնի գործարկումը մեծ իրադարձություն էր հանրապետության կյանքում, կարևորելով նշանակությունը, բացմանը մասնակցեց երկրի նախագահը։ Բժշկական այս կենտրոնը տարածաշրջանային նշանակություն ունի, հնարավոր է օրինակ ճշգրիտ ախտորոշել ուղեղի անոթների խաթարումները, ստենդավորել ուղեղի անոթները, նվազեցնելով կաթվածների հավանականությունը։ Մարինա Մովսեսյանը Նազարյանների անվան ռադիոլոգիայի կենտրոնի ուլտրաձայնային ախտորոշման մասնագետ է, վերապատրաստվել է Ֆիլադելֆիայում, դարձյալ Ջեֆերսոնի անվան կլինիկայում։ Այնտեղ աշխատանքային հմտություններն է կատարելագործել, և Նազարյան ընտանիքի շնորհիվ իրեն զգացել է հարազատ միջավայրում։ Երբ որ այնտեղ գտնվում էի, Նազարը զանգահարում էր ու միշտ հարցնում էր, ինչ որ մի բանի անհրաժեշտություն, շատ ու շատ իրեր, շատ։ Չէի զգում, որ օտար երկրում եմ գտնվում, որովհետև մի հայրական ջերմություն էր ցուցաբերում այդ մարդը, իրոք դա լեգենդա, որը որ պետք է անպայման մարդիկ իմանան և հիշեն, որովհետև այդ կարգի մարդիկ են հնարավորություն տալիս, որ մարդը միշտ լավատեսորեն մոտենա պրոբլեմներին, դժվարություններին, որովհետև գիտես, որ քո կողքին մարդ կա, և այն պետությունը, որ այդ կարգի զավակներ ունի, պետք է հպարտանա իր զավակներով և շատ շնորհակալ լինել, ուրիշ ոչինչ։ Նազարյանների ընտանիքում բարեկորցության ոգին շարունակվում է սերնդե սերունդ։ Բարի գործելու մղումը նախնիներից անցել է Նազարին և Արտեմիսին, ապա նրանց զավակներին ու թոռներին։ Մեթյու Նազարյանը Նազարյանների կրտսեր սերնդից է, Նազար և Արտեմիս Նազարյանների 5 թոռներից մեկը, Լևոնի ու Կլոդիայի որդին, 23 տարեկան է, ապրում է Նյու Յորքում, քոլեջն ավարտել է և մինչև համալսարանի ընդունելությանը պատրաստվելը, որոշել է 2 ամիս ընդմիջել դասերն ու Հայաստան գալ։ Այստեղ է կամավորական ծրագրով դասավանդում է 2 ավագ դպրոցներում։ Մեթյուի համար հայ լինել նշանակում է կրել հայկական մշակույթն ու առաջնորդվել այն արժեքներով, որոնք սերմանել են տատիկ, պապիկը, ծնողները։ Նա հպարտացել է կարդալով նրանց անունները Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքում գտնվող գեղեցիկ շինության դիվանատան պատին։ Այդ ամենը տեսնելով հպարտության մեծ զգացում ապրեցի, ոգևորվեցի։ Դեռ չեմ որոշել, ինչ մասնագիտություն եմ ընտրելու։ Հիմա դժվարանում եմ ասել, թե ինչով ես կարող եմ որևէ կերպ նպաստել, բայց տատիկ, պապիկիս ու ծնողներիս կատարած աշխատանքն ինձ մեծապես ոգեշնչում է նոր գործ սկսելու համար։ Ամենալավ աջակցությունը կլինի այն, որ շարունակեմ այդ ամենը։
it's inspiring to see that, and so, you know. Նազարյանների գործունեությունը բարձր գնահատանքի են արժանացրել անկախ Հայաստանի նախագահները, հոգևոր առաջնորդները։ 2010 թվականին, երբ Նազարյանները հայրենիքում էին, Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեթրակյանի ուղեկցությամբ հանդիպել են նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Հանրապետության ղեկավարը ազգային կյանքում անգնահատելի ավանդի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրեր է հանձնել Նազար և Արտեմիս Նազարյաններին։ Նա սկսյալ ուրեմն Վասկեն առաջին գաթոյգոս ամենան հայոցի գոմ է։ Նա Քարեքին առաջին նորեն գաթոյգոս ամենան հայոցի գոմ է։ Լա Արամ առաջին Մեծիդանն Գիլիգիո Գաթոյգոսի գոմե, նախագահ Ռոբերտ Քոչարյանի գոմե եւ ուրեմն Վեհապար Հայրաբեդի Կարեկին երկրորդ Գաթոյգոս ամենան հայոցի գոմե։ Երբ որ այս մարդիկ գքնահատեն եւ գբարգեւադրեն այս անձը, ուրեմն դուք կրնակ պատկերացնել, թե իր առած բարերարությունները, գործերը, որքան ազգօգուտ գործեր են։ Սա Հայկական բարեգործական ընդհանուր միության նոր շենքն է Հայաստանում։ Գտնվում է Երևանի կենտրոնում, Մելիք Ադամյան փողոցում, Հայաստանի կառավարության շենքի հարևանությամբ։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայաստանյան նոր գրասենյակը կառուցվում է նախկին պատմական շենքի օրինակով։ Այն նորովի է հառնում և դրա հետ անկախտելիորեն կապվելու է շինության բարերարների, Նազարյանների անունը։ Բոլոր նրանք, ովքեր ճանաչում են Նազարյաններին, ասում են, որ այս ամենն անում են այնպես, կարծես իրենց պարտականությունն է ազգի նկատմամբ։ Անում են հաճույքով, համարելով, որ եթե Աստված իրենց տվել է, իրենք էլ պետք է օգտակար լինեն իրենց ազգին և եկեղեցուն։ Բարեգործությունը քրիստոնեական ճշմարիտ հավատի և ոգու արտահայտությունն է։ Բարեգործությունն ավելի մեծ է, քան նվիրաբերվող միջոցների արժեքը։ Այս մտայնությունն է մինչ օրս առաջնորդում Նազարյան Հնամենի գերդաստանին։ Նազարյանների նվիրատվությամբ կառուցվել են դպրոցներ, եկեղեցիներ, մարզամշակութային կենտրոններ աշխարհի տարբեր քաղաքներում։ Նրանց ստեղծած հիմնադրամը կրթաթոշակներ է տրամադրում բազմաթիվ հայուսանողների։ Լիբանանում Հայաստանի Հանրապետության դեսպանատան շենքը Նազարյան եղբայրների նվերն է Հայաստանին։